Ողջույն Արթուր. Ողջույն, բարի օր. Բարի օր եւ մեր մեր ուղդիրներին, մեր հանդիսատեսին եւս ողջույն։ Այսօր հունիսի 18-ն է, 2024 թվականի հունիս 18-ն ենք։ Մենք այսօր եւս կփորձենք զրուցել, ես հերվից դիտելով դու տեղում, կարծես թե մենք երկուսս առավելություն ունենք, դու մեջը լինելով, երկրի մեջ լինելով, հետո լինելով նաև քո գործունեությամբ ակտիվ եւ զննող ու պրպտող տեսակ, դու մանրամասներ կարող ես մեզ պատմել, որոնք ենթադրենք մեր աչքից վրիպել են, ականջից վրիպել են եւ այլն լսողությունից, բայց ես հետո բնականաբար մենք հարցազրույց չես, ա զրույց է եւ այդ առումով հետաքրքիր է։ Ես կպատմեմ նաեւ իմ տպավորությունները հերվից, որովհետեւ տեսակ երբ հեռացնում ես, չէ՞, տեսախցիկը մի քիչ ավելի մեծ ես տեսնում։ Բայց պետք է խնդրեմ, որ սկսես ինքդ, անցյալ մենք մի շաբաթ առաջ ենք խոսել, ընթացքում ինչ-որ բաներ տեղի են ունեցել։ Իմ տպավորությունները ես երկու հարցս պարզապես փոքրիկ հարց ձևակերպելու, որպես հետո դու կարողանաս պատմելիս նաև զարգացնել պատասխանդ։ Ես երեք հետևում էի հանրահավաքին, Բագրատ Սրբազանի, երեք էր, չէ, կարծեմ այդ վիկենդից հետո, և նկատեցի, որ գիտես ինչ եմ նկատում շարժման, այս շարժում, շարժման մեջ ասենք, ես չգիտեմ սա ռազմավարական թերություն է, ստրատեգիական, թե տակտիկական, այսպես ասած, խնդիրներ են, որ ես չեմ սպասում, որ ինքը պատմի ինձ, թե որ պահին պիտի գնանք գրոհենք Բաղրամյան 26-ը ենթադրենք։ Ես երբ ասում են գործողություններ, բան, ես այդ գործողությանը չեմ սպասում, եմ այդ հրահանգին չեմ սպասում։ Ես սպասում եմ, թե երբ պետք է ասի, թե ինքը ինչ է անելու իշխանության գալուց հետո, որովհետև ես հետո հարցերս ուրիշ հարցեր էլ կտամ քեզ, բայց հիմա առաջին տպավորությունս այն է, որ ժողովրդին ներշնչվում է երես մեկ անգամ, որ հիշում ես, բոլորս էլ հիշում ենք իհարկե, երբ Նիկոլն էր գալիս, ինչ էր ասում, չէ, հիմնական խնդիրը մերժիր Սերժին։ Եվ այնպիսի տպավորություն էր, որ եթե մերժենք Սերժին, ամեն ինչ պիտի լավ լինի։ Մենք հիմա հասկացանք, որ դա իշխանապողությունը միակ ելքը չէ։ Երբ ասում ես, պետք է հեռանա դավաճան եւ հողերը հանձնած սրիկան, ես համաձայն եմ դրա հետ, կարծեմ որևէ մեկը չի այդպես ընդգծված, ենթենք վերաբերմունք, որ չէ պիտի մնա այդ դավաճանը, չունեն մարդիկ, եթե նույնիսկ վճարված են եւ ասում են, բայց հոգու խորքում գիտեն, որ դա հնարավոր չէ։ Բայց իսկ հետո, լավ, իսկ հետո եկար, իսկ հետո ինչ ես ինձ խոստանում, խոստանում ես վերադարձնել հանձնածը, խոստանում ես կանգնեցնել ընթացքը, եթե ընթացքը մտեվ շարունակում է տալ, հողերը շարունակում են գնալ, մենք այս շաբաթ կիրակի օրերին տեսանք նաև Նիկոլ Փաշինյանի ուրեր գնացել, մի քանի շրջան գնացել էր, ցույց էր տալիս, չէ, այդ ճաղերը, ու ասում էր, այ ամենտեղ նույնն էր ասում, ասում էր, այ ոսկեպարում, այսպես սահմանը զատված է, այսինքն փոքրիկ այդ մարգերը իրարից բաժանող ցանցը համարվում էր սահմանազատում։ Մենք տեսնում ենք, որ սա շարունակում է համաձայնագիրն իրականացնել։ Ես չեմ հասկանում, եթե պետք է գաս իշխանության, չէ, ու հանկարծ բանից պարզվի, որ դու ոչինչ չես կարողանել, մենք արդյոք չենք ընկնելու նույն թակարդի մեջ, ինչ որ Նիկոլը մեզ գցեց, ասելով այն նախկինները ամեն ինչ, իսկ հիմա մենք ոչինչ չենք կարողանել, այ հիմա մենք, այ քանի որ նախկինները ստորագրել են այս համաձայնագիրը ու տվել են ինչ որ բաներ, այ հիմա մենք եկել ենք իշխանության, մենք էլի 6 տարի խոսելու ենք նախկինների մասին, հասկանում ես ինչ եմ ասում, մի տեսակ Մոբիուսի ժապավանի պես անընդհատ նույն բանի մասին ենք խոսում, հա, ուզում եմ մի քիչ նախ պատմես անցուդարձը, հետո քո կարծիքը հայտնես։ Դե ինձ համար ամենա անսպասելին ճիշտ ասած այն էր, որ այդ 96 ժամը, որ անցյալ մեծ ցույցի ժամանակ հանրապետության հրապարակում
հայտարարվել էր, որ 96 ժամ տրվում է, որպեսի ազգային ժողովում սկսվի իմպիչմենտի գործընթաց։ Այդպիսով Սրբազանը ոնց որ գնդակը փոխանցեց պատգամավորներին, ու զարմանալի այն էր, որ պատգամավորները պետք է ստորագրահավաք հավաքեին, դիմեին, նիստ հրավիրեին, իրենց պետք էր մեկ ձայն պակասեր հրավիրելու համար, այդ Իշխան Զաքարյան ամեն անգամ որ ասում ենք, ծիծաղում ենք, մեկ ձայն էր հարկավոր, որպեսզի իմպիչմենտը սկսեն, սակայն ընդդիմությունը գնաց լրիվ այլ ուղղությամբ, հենց երկրորդ օրը պարզվեց, որ հա, երկրորդ օրվա ավարտին պարզվեց, որ նրանք շատ խորամանկ քայլ են ընտրել, ինչ առումով, եթե ուրեմն ըստ մեր Հայաստանի սերժական սահմանադրության, այդ սահմանադրությունը կարելի ասել սերժական, սերժական սահմանադրության, եթե դու դիմում ես իմպիչմենտի և դա չի հաստատվում ազգային ժողովում, ապա մյուս իմպիչմենտը կարող ես անել 6 ամիս անց, վարչապետը դառնում է անձեռնմխելի, 6 ամիս չես կարա, նորից նույն հարցը բերես։ Սրանք հասկանալով, որ այնուամենայնիվ 19 ձայնն էլ ԿՊԱ-կաններից չի անցելու իրենց, այսինքն չի կրկնվելու այն երկու օրինակը, որ մենք ունենք մեր նորագույն պատմության մեջ, եթե անշուշտ դու կհիշես, որ մեկ անգամ փաստորեն ազգային ժողովում եղել է ճամբարափոխություն, պատգամավորները մեծամասնությունը դարել է փոքրամասնություն, մեկ անգամ դա եղավ 98 թվին, երբ որ Տեր Պետրոսյան հրաժարական տվեց, այդ հրեշական պատգամավորները անցան, դառան երկրապահ մի գիշերվա մեջ Վազգեն Սարգսյանին, այն ժամանակ ոչ ցույց կար, ոչ ժողովրդին ստիպում էին հավաքել, ոչ կոնսոլիդացվել, ոչինչ, ու երկրորդ անգամ Արտուր Բաղդասարյանի օրոք եղավ, երբ որ ՕԵԿ-ը էլի անցավ հանրապետականների դառան, երկու դեպքում էլ այդ ճամբարափոխությունը եղավ ու մեծամասնություն ձևավորվեց ազգային ժողովում առանց ժողովրդական ընդվզումների։ Ես կարծում եմ այնուամենայնիվ այս ժամանակ տրամադրելը Սրբազանի կողմից շարժմանը երևի թե այդպիսի սպասելիք կար, որ կլինի նույնը, միգուցե նույն բանալին գտնվի, նույն սցենարը խաղարկվի, ինչ-ինչ ուժեր հայտնվեն, որոնք որ կթելադրեն մեծամասնությանը ճամբարափոխ լինել, բայց ինչպես տեսանք չեղավ։ Ընդդիմությունը վախենալով դրանից, որ 6 ամիս անց իրանք կբլոկավորվի իմպիչմենտի մյուս գործընթացը, ու Նիկոլի իշխանությունը առնվազն 6 ամիս ամրապնդվի, նրանք շատ խորամանկ քայլ ընտրեցին, որ ընդունենք ուղերձ։ Նրանք հրավիրեցին ուղակի ազգային ժողովի նիստ, որի իրավունք ունեմ առանց այդ ստորագրությունների, արդեն այդ Իշխան Զաքարյանին ստորագրությունը պետք չէր, իրանք ուղղակի արտահերտ նիստ հրավիրելու իրավունք ունեն, հրավիրում են այդ նիստը ու ուղերձ են ընդունում, ուղերձի կետերից մեկը այն է, որ ազգային ժողովը դիմում է վարչապետին, որ նա հրաժարական տա, մի հատ աբսուրդ վիճակ։ Դե ինչպես սպասելի էր, ազգային ժողովը ԿՊ-ն չմասնակցեց, 3 այդ 4 ժամ նրանք սպասեցին, նիստը չկայացավ ու այդ ուղերձը չընդունվեց։ 96 ժամվա ընթացքում փաստորեն նրանք նիստը իմպիչմենտի չհրավիրեցին, ընդդիմությունը իր միսիան, որը այդ շարժումը, Սրբազանի շարժումը նրանց առաջ դրել էր, շատ ճարպկորեն նրանք շրջանցեցին այդ պահանջը, վերացեցին ուղերձի, դա մեկ։ Երկրորդը, ամսի 12-ին ազգային ժողովի դիմաց, երբ որ Նիկոլ Փաշինյանը պետք է ազգային ժողովում հարց ու պատասխանի մասնակցեր, ժամը 4:30 պետք է սկսվեր այդ նիստը, հերթագրվել էր ուրեմն 44 պատգամավոր, պատկերացնում ես, հարց ու պատասխանի, երբ որ մեկ պատգամավորը մոտ 10-12 րոպե հարց ու պատասխան է գնում, ես հաշվեցի, իրանք այդ տեմպով, եթե 4:30 սկսեն,
երեկոյան 10-ից 11-ին նոր նիստը պետք է ավարտվեր։ Հարց ու պատասխանները սկսվեցին ու այդ ժամանակ դրսում ու ներսում սկսվեցին բախումներ։ Ուրեմն ժողովուրդը նախ ես շատ ուրախալի հետևում էի նիստին, Նիկոլ Փաշինյանը բոլոր հարցերին համարյա թե ուղված են Նիկոլ Փաշինյանին, եւ նա գիտես ինքը սադրեց բախումներ հենց ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Ինքը նախ ասաց, ոստիկանությանը նա շատ հուսադրեց, որ դուք շատ ճիշտ քայլեր եք անում, պետականամետ քայլեր եք անում, դուք պաշտպանում եք պետությունը, անկախ նրանից թե ում եք պաշտպանում, ում եք ծեծում, ում եք ջարդում, դուք այդ իրավունք ունեք։ Ինքը լրիվ հուսադրեց ոստիկանությանը ու չանցած այդ իր խոսքերից հետո, մի 10 րոպե հետո դրսում ոստիկանությունը սկսեց կիրառել ձայնային նռնակներ, պայթուցիկներ, անգամ ոստիկաններն էլ էին շշեր նետում դեպի ժողովուրդը, եթե ուշադիր նայեք, ցուցարարների մազերն էին քաշքշում, իմ ծանոթներից մեկին էլ տենց ծեծելով տարել էին ոստիկանություն, ինքը դասախոս է համասանում, այդ տղային հենց առաջի շարքից քաշքշել էին, ու ուրեմն դեպի ոստիկանության մեքենա տանելուց նրան հարվածներ էին հասցրել, ու ոստիկանության բաժնում էլի տենց անմարդկային վերաբերմունքներ։ Շատ բիրտ ուժ կիրառվեց այնտեղ, ես հիշեցնեմ, որ այսօր դեռ 2018 թվականից ոստիկանության ղեկավար Երանոսյան կար։ Հիշում եմ։ Անունը չեմ հիշում Երանոսյանի, բայց ինքը հիմա դատվում է այդ անհավասար ուժ կիրառելու համար ցուցարարների դեմ 2018 թվականին ինքը ընդամենը 7 նռնակ էին օգտագործել պայթուցիկ։ Այս վերջի դեպքերը, որ ամսի 12-ին եղավ, օգտագործել էին 23 տենց պայթուցիկներ, ժողովրդի վրա գցել էին։ Ազգային ժողովի ներսում ԿՊ-ն բառացիորեն հարձակվել էին Սեյրան Օհանյանին էին ծեցում, Հայկ Կոնջորյանն ու այդ մյուս պատգամավոր կա Սարուխանյան, մեկը դիմացից, նրան հարվածում էր դեմքին, մյուսը հետևից էր գեներալ լեյտենանտ Սեյրան Օհանյանին, Արցախի պատերազմների մասնակից, պաշտպանության բանակի ղեկավար, Հայաստանի պաշտպանության նախարար։ Ես վերապահումներ ունեմ իհարկե Սեյրան Օհանյան քաղաքական գործչի նկատմամբ, բայց զինվորական որպես ես երթում տված մարդ, Հայաստանի բանակում ես ծառայել եմ ու երթում եմ տվել, նա մեր հրամանատարն է այն ու ամենայնիվ, չի կարելի այդպես վարվել բանակի ամենաբարձր կոչում ունեցող մարդկանցից մեկի վրա, էլ չեմ ասում ինքը խմբակցության ղեկավար է։ Ներողություն եմ խնդրում, ինձ թվում է նաև, որ ընդհանրապես ծեծի ու բռնության կերպը, դες մեկ-մեկ նայում ենք բոլոր երկրների խորհրդարաններում ծեծ կրտուկ լինում է, բայց ընդհանրապես դա այնպեսի երևույթ չի, որ ասես դա բնական վիճակ է, որովհետև եթե դու դրսում բոլորովին անմեղ ցուցարարին ծեծում ես ու իմացանք նաև, որ մեկի դաստակն է, հա, այդ նռնակներից ինչ-որ հետ է ուղարկել եւ վնասվել է, հաշմվել է, այսինքն մարդկանց հաշմանդամ է սարքում, եւ այն դրանից հետո, գիտես Արթուր, ումից ենք պահանջում բարեկիրթ վերաբերմունք եւ բարեկիրթ վարվելակերպ, հա, այդ Կոնջորյան, նրանց համար, նրանք չգիտեն, որ ընդհանրապես հավանաբար նրանց ծեծել են իրենց հայրերը եւ հավանաբար իրենք ծեծում են նաեւ իրենց երեխաներին, այսինքն բռնության մտածողությունը, բռնության։ Ուզում եմ ասել, որ մենք մանրամասների մեջ ենք ընկնում, ասելով հրամանատար եւ այլն, բայց վերջին հաշվում դու իրավունք ունես ոչ մեկին խփել։ Ոչ մեկին։ Հարց այն է, որ մյուս պատգամավորներն էլ ընդդիմադիր չէին պաշտպանում։ Չեն պաշտպանում։ Այդ դա ամենաահավորն է։ Դա ամենաահավորն է, ու մարդիկ կանգնած չեն պաշտպանում, մաքսիմալ ինչ որ անում են, դա բաժանում են իրար։ Երկրորդ տրվագը եղավ Սեյրան Օհանյանի հետ,
էլի հաջորդ օրը նա բարձրացավ Ալեն Սիմոնյանի մոտ բեմ, նրան ինչ որ շշնջում էր, որ չգիտեմ, ելույթների հերթականություն, թե ինչ որ նիստի հետ կապված վարման հետ խնդիրներ էր, Ալեն Սիմոնյանը փողոցային ժարգոնով, ուրեմն դիմում էր նրան, ասում էր, չեմ ուզում կրկնեմ, գիտես Լիլի, չեմ ուզում։ Գնաս տեղից կարելի է կրկնել, բայց մնացածը չէ։ Տեղից չէ, ասեց, հլը գնա ստուց այդ ձևի, քեզ չեմ ասում, հլը մի հատ ստուց գնա, այդ ձևի էլի։ Ու ես գիտես զարմանում եմ Սեյրան Օհանյանը, որ չի հակադրվում այդ դեպքերում։ Ինչ անի։ Ես օրինակ կապտակեի, որովհետև ես կինեմ։ Գեներալ Մանվելը օրինակ, եթե լիներ կամ Սեյրանյան, թե Սեյրան։ Սարոյան։ Հա, բայց նրանք էլ գիտես ներողություն եմ խնդրում, բայց իրենց բարեկրթության չափով ես էլ ունեմ վերապահումներ Օհանյանի նկատմամբ, բայց մենք չենք կարող համեմատել գեներալ Մանվելին ու այն մյուս բթամիտին Օհանյանի ընդհանուր, հա, մարդկային բանի հետ։ Մանվելին նա ռիսկ չէր անի։ Երկու դրվակ կա, որ ես իրան վերապահումով եմ ընդունում, մեկը դա, երբ որ Սեյրան Օհանյանը նախարար եղած ժամանակ գնում էր ՀՀԿ-ի գրասենյակ, Մելիք Ադամյան փողոց, որպեսի հաշվետու լինի ՀՀԿ-ին գործունեության վերաբերյալ, որևիցե սամանդրական տես նորմ չկա, որ նախարարը պետք է գնա կուսակցական գրասենյակ հաշվետու լինի, նա գնում էր։ Երկրորդ դրվագը, որ ինձ երբևիցե, նա Սեյրան Օհանյանը շնորհավոր էր Մարշալ Յազվի 95 ամյակը ծննդյան, այն Յազվի, որը որ առաջնորդել է հյուսիսային Արցախի այդ կոլցո օպերացիան, երբ որ հայաթափվեց 23 գյուղ, ու դու գիտես, որ այդ մարդը եղել է այդ օպերացիայի գլխին, գլխավորել է այդ ամենը, ու գնում շնորհավորում ես նրա ծնունդը։ Ես չեմ ընդունում այդ դրվագները։ Բայց սա չի նշանակում, գիտես, եթե Մանվելին, գեներալ Մանվելին, հա, Ալեն Սիմոնյանը այդպիսի ռիսկ համարձակամ է Սեյրանին, Սարոյան, ռիսկ չէր անի, ինչու, որովհետև պարզապես այդ շենքից նա դուրս չէր գա, նրանք իրենց բաները ունեն, չէ, թիկնապահները եւ այլն, իրենցից ավելի հսկա, որոնք հնարավոր է, որ ծեծ էին ուղակի, դրան սատկացնեին, այսինքն այստեղ ես ուղակի կրկնում եմ, 30 տարի երբ դու չես տեսնում այդ տեսակին, երբ դու չես տեսնում գեներալների, որոնց փորը հաշվում, ասենք 9 ամսական կնոջ, հղի կնոջ, փորի աննման կամ, բոլորը երբ այդ վիճակում են, այդ տեսքը ունեն, իմիջայլոց Նիկոլ Փաշինյանը եւս անսովոր գիրանում են միանգամից, եւ դու վարքագծի, շատ դժվար է, ես հիմա որ դրանց նայում եմ, մտածում եմ, սա գեներալ, սա երես փոխան, չի կարող այդպիսի բան լինել, այսինքն նույնիսկ մարդիկ, որոնք ըստ էության երես փոխանը ներկայացնում է ինչ-որ խմբի հետաքրքրություն, չէ, եւ շահ, եթե ինչ-որ խումբ, ես համաձայն եմ, որ գեղեցիկ, տգեղ, սիրուն, բան, այսպիսի հասկացողություններ չկան քաղաքականության մեջ, բայց կա գոյություն ունի բարեկիրթ տեսակ, օրինակ ես չգիտեմ Մանվելին ով կարող էր իր տեսակին, դու ընտրում ես քո նմանին, այդ բարեկիրթ տեսակը կամ Սեյրանը ում տեսակ, ինչ թե ինչ էր ներկայացնում, կամ Դոդի Գագոնը, հասկանում ես, այսինքն հասարակության մեջ ես անընդհատ քննադատում եմ հասարակության, կա այդ տեսակը, որը փաստորեն, որ համաձայն է, որ իրեն ներկայացնի Մանվելը, իրեն ներկայ, հիմա Սեյրան Օհանյանին ես իր տեսակով ամեն դեպքում շատ ավելի բարեկիրթ տեսակ է, քան Մանվելն ու Սեյրանը, անշուշտ, այո, նա կամ պիտի ուրեմն ապտակեր, ինչ կարող էր անել Ալեն Սիմոնյանին, դե եթե իրան ապտակում են, ինքը պետք է ապտակեր, ինձ թվում է, եթե գիտես ինչ, այդ պապացանսկի, այսպես ասած, տղայական բաներով, բայց պիտի իր խմբակցությունը պիտի դուրս գար նրանց ասել, ոչ թե ինքը պիտի ապտակեր, օրինակ Լևոն Քոչարյան իր հետևը կանգնած էր, ու երեք, երբ որ Լևոն Քոչարյանին հարց տվեցին, որ դու կանգնած էիր Օհանյանի հետևը, ինչի չպաշտպանեցիր, ինքը դե ուժեղ ֆիզիկական ոնց որ տվյալներ ունի, ինքը ասեց, ես դահլիճում չեմ եղել, նա
Թե որտեւ երբ որ Սեյրանոհանյանը ինքը չի պաշտպանում արդյոք ասաց ես նիստին չեմ եղել Քոչարյանը Լևոնը ասաց ես նիստին չեմ եղել այդ պահին մտա ականատես եղա այդ դեպքին բայց թե մեկը ականատես եղար չէ՞ մի հատ էլ տայր այդ Կոնջորյանի գլխին կամ այդ Սարուխանյանին եթե դու Դրա մասին է, չէ՞ խոսքը, մենք ոչ ենք խոսում նիստի մասին, մենք խոսում ենք երևույթի մասին, այսինքն դու հետևը կանգնում ես ու նույնիսկ գոնե լավ մի ապտակի, բայց այնպես բրթի, որ նա գնա գլուխը խփի ընդհանրենք քարին կամ պատին այնտեղ։ Ուզում եմ ասել, որ ինքը Սեյրան, ես Սեյրան Օհանյանը, որովհետև մեր շատ հարգարժան դոգը, որին բոլորը հղում են անում, ես մեկ-մեկ նրան լսում եմ, որ հասկանամ թե ինչի են Հայաստանյան քաղաքական գործիչները իրենք իրենց համարող նրան հողումներ անում։ Ու լսում եմ, որ ուրեմն հայոյում ոչ թե հայոյում է, ասենք, այդ Ալեն Սիմոնյանին կամ բան, ավելի խիստ Օհանյանի դեմ է զայրանում, այն դեպքում, երբ դու պատկերացնում ես, ես դու կանգնած ես մեկը քեզ, դու հանգիստ խոսում ես, քեզ ապտակում են։ Մարդը, երբ որ այդպիսի բռնության է ենթարկվում, գիտես, ինքը դժվար կարողանա պատասխանել, բայց հետևը խմբակցություն ունես, կուսակիցներ ունես, ընդդիմություն։ Նիկոլը ինչպես ադրեց։ Նիկոլը ուրեմն Բաքվի բանտերում այսօր գտնվող գեներալներին Արցախի ասեց վախկոտներ, վախկոտ գեներալներ, վախկոտ գեներալներ, ու մի 10-15 անգամ ինքը կրկնեց հատուկ այդ բարակապակցությունը, ու ինքը դա ասում էր Գեղամ Մանուկյանին։ Գեներալներից մեկը կարծեմ նրա եղբայրն է, թե հորեղբոր տղան է, էլի գեներալ Մանուկյան Բաքվի բանտում այսօր շատ ճիշտ է, քաղաքականության մեջ բարոյականություն չգիտեմ կա թե չկա, բայց երբ որ մարդը բանտում գերի է, Բաքվի բանտում, դու ստեղից ընենց ինքը օրինակ այտենց ռիսկով Ալիևի հետ չէր խոսա Նիկոլը։ Ոչ մեկի հետ։ Ինքը այտենց ռիսկով չէր խոսա։ Դա առաջի դրվագն էր իր սադրելու ու այդ պահին ծեցի ժամանակ վերևի օթյակից լրագրողներին բոլորին քաշքշելով ոստիկանությունը հանում էր որպես իրանք չնկարեն այդ կադրերը ուղակի սենց քաշ էին տալի լրագրողներին այդ օթյակից սրանք են վերջի կադրերը սենց նկարելով քաշ սենց տանել իրանք տանում են իրանք շարունակում են նկարել հայտարարակ իրավիճակեր ու նույնը կատարվում էր դրսում էլի ուշ կիրառեցին ժողովրդի առաջ ինձ թվում է ուշ թե շուտ նրանք էլի ոնց որ 18 թվի այդ ու գիտես ինչ ձայն այդ նռնակները օգտագործելուց առաջ ոստիկանությունը պարտավոր էր նախազգուշացնել մասնակիցներին որ հարգելի քաղաքացիներ մենք այս խառնաշփոթի պատճառով սկսում ենք կիրառել սենց բաներ որ ժողովրդը կծրվեր կամ ինչ որ պաշտպան ինչ բաներ իրանք կանեն, բայց երբ որ գցում ես ոտի տակ մարդու երեխեքով այնտեղ կանայք կային մանկահասակ երեխաների հետ ձերքներին, դու ո՞նց ես տենց բաներ գցում այգու մեջ, Սիրահարների այգին, նախկին Պուշկինի այգին, Բաղրամյան 26-ի դիմացը, Բաղրամյան մետրոյի հենց շրջակայքում այդ այգին, իմիջայց միակ այգինա, որ ես 33 տարում ստեղծվել է Հայաստանում, որպես բարենորոգվել է, նորմալ, ճապոնական ընդեղ բաներ են սարքել, շատ ձևավորումը, շատ գեղեցիկ այդ այգու, ոտի տակ տվեցին, սաղ տրակացրեցին ու ժողովրդին հետ տենց ծեցեցին ու դրանից հետո շարունակվեց հաջորդ օրերը, դրանից հետո այդ բոլոր գրասենյակները սկսեցին դաշնակության մարզերով մարդկանց բերման են ենթարկում դաշնակցականներին ու գիտես ինչ նայտակիր ինչու են հենց սրբազան շարժմանը աջակցող դաշնակության բանանում դա ցուցիչ է որ մյուս կուսակցությունները չեն էլ մասնակցում է իրականում նրանք հայտարարել են որ սատարում են բայց իրականության մեջ նրանք փաստորեն չեն սատարում ու եթե հարվածները ստանում են մի այդ դաշնակցությունը սա ցուցիչ է որ մնացածը ուղղակի որևիցե ձևով չեն մասնակցում, չեն օգնում, չեն սատարում, որովհետև սրանց են բերմա ենթարկում։ Եվ այստեղ էլի քեզ ներողություն ընդհատեմ, այստեղ էլի պիտի հիշեմ ես Մուրադ Ֆրանկ Մուրադ Փափազյանին, Եվրոպայի եւ Ֆրանսիայի դաշնակցության ներկայացուցիչին, որը իսկույն հայտնվեց շարժումը սկսելուն պես։ Մի քանի հարցազրույց տվեց եւ այլն վերադարձավ Ֆրանսա,
ընթացքում ասելով, որ Հայաստանում արդարադատություն կա, այս շատ, հա, իր կարծիքով արդարադատություն կա Հայաստանում։ Դե կներես ինքը այսօր ուրեմն թող խոսար իրա, կուսակիցները լրիվ ուրիշ բաներ էին ասում այսօր։ Սա մեկ, երկրորդ, գիտես, երբ եւ ես էլի առիթից օգտվելով պիտի ասեմ, որ ինչ ուզում է Նիկոլ Փաշինյան ասի, վերջնաշուվ այդպես ասում էին նույնիսկ սովետական եւ նեոսովետական բոլոր իր նախկիններն էլ, հա, բոլորը։ Պետությունը, երբ ասում է ոստիկանությունը պետություն է պաշտպանում, ճիշտ է, բայց պետություն, իշխանություն եւ պետություն հավասար ուժեր չեն։ Պետությունը կայուն արժեք է, իշխանությունը փոփոխական։ Սա, այսինքն ես հիմա այնպեսի ակշում եմ ասում, Արթուր, որ եւ օրինակ իմ մեջ հարց կա ծակած, ես հիմա էլի առիթից օգտվելով պետք է ռետորական հարց է, որի պատասխանը ես էլ ունեմ, դու էլ ունես, շատերն էլ ունեն։ Գիտես, երբ մենք ցույցեր էինք անում նախկին իշխանությունների դեմ, Հայաստանի դեսպանատան արչե եւ դրա մեջ կար խորհրդանիշ, այսինքն ես, որ անընդհատ կրկնում եմ, որ Հայաստանը պետություն եւ հանրապետություն չէ, որտեղ հիմնարկեքներ չկան, սա էլ ակսիոմ է ինձ համար, բայց երևակայենք, թե 99% հայության կարծում է, որ Հայաստանը պետություն է, ես այդ խաղի կանոնները ընդունելով գնում եմ ուրեմն պետության արչեւ բողոքելու իշխանության դեմ։ Հայ հեղափոխական դաշնակցությունը Մուրադ Փափազյանի հետ միասին նույն օրնիսկ հրապարակում է երկիր թերթում, այստեղ Փարիզի ռադիո այփ կայանով հայտարարում են, որ սրանք սադրիչներ են, որովհետև գնացել են Հայաստանի պետության դեմ, Հայաստանի պետության դեմ չեմ գնացել, ոտքն եմ գնացել, հասկանում ես դա։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչ պիտի լինի, որպեսզի Մուրադ Փափազյանները, սա պայմանական անուն է, դրսի դաշնակցությունը, Միացյալ Նահանգների, Եվրոպայի եւ այլն, նրանք հասկանան, որ ապրելով այնպիսի երկրում, օրինակ Ֆրանսիայում ապրողը չի կարող հավատալ Նիկոլի կամ նախկինների այն թեզին, որ իշխան, պետություն հավասար է իշխանություն, որովհետեւ մարդիկ այստեղ դաստիարակվում են ուրիշ կերպ։ Ես ուզում եմ հասկանալ, թե այ հռետորական հարցքես չեմ տալիս ինքս բոլորին, որպեսզի հետաքրքիր, սրանք երբ պետք է այս փյուրք ասած բավական գոլ, բոլորովին չկազմակերպված, բոլորովին համայնք չներկայացնող, բայց դրսի հայության ասը ուղեկցեն Հայաստանի դեսպանատան արչև իշխանության դեմ ընդվզելու, հիմա գոնե հիմա, լավ, ենթադրենք իրենք Քոչերանի հետել են, լավ եղել, Լևոնի դեմ էլ ոչ մի բան չունեն, թեև Լևոն Տեր-Պետրոսյանը իրենց արգելեց, կուսակցությունը, չէ, ձերբակալություն եւ այլն, դե ենթադրենք մյուսների հետ շատ լավ փոխարար, բայց հիմա, երբ արդեն երկիրը հանձնում է, սրանք էլ հայ դատով են զբաղվում, հետաքրքրական է, իրենց ընկերներին են այնտեղ ձերբակալում, ինչու դրսի դաշնակցությունը այնուամենայնիվ չի որոշում գնալ եւ Հայաստանի դեսպանատան արչեւ, որովհետեւ Սերժին հանելուց հետո, Արթուր, այսինքն դեռ չէ, Սերժը դեռ դուր չէր ասել իր Սոկրատեսյան իմաստնությունը, որ Նիկոլը ճիշտ է, ես սխալ եմ, դա դեռ չէր ասել, երբ Հայաստանի կա բանի սոցիալական էս ընկերային տարածքներում կան այդ տեսակլությունները, այստեղ գիտես ինչ տեսակը հայության, այն տեսակը, որը փաստաթուղթ չունի, անօրինական են ապրում, այսինքն նրանք օրենքով սուսիկ-փուսիկ են, որպեսզի հանկարծ ոստիկանությունը չստուգի, այսինքն չարտաքսեն։ Չարտաքսեն եւ այն, որտեղ ոչ մի փաստ, ոչ մի իրավունք չունեն այստեղ ապրելու, դրանք այդ խմբերը սկսեցին նախ մեքենաներով Փարիզի մեծ բուլվարներում, մեծ այսպես պողոտաներով պտտվել ու գորալ Մերժեր Սերժին, Մերժեր Նիկոլ, Նիկոլ, որ ֆրանսացու համար ինչ որ աննորմալ բան էր, որովհետև ոչ հասկանում է լեզուն, ու մեզ ում համար է ասում։ Հետո ինչ արեցին, հետո մտան Հայաստանի դեսպանատու։ Իդեպ, երբ որ ես է, երբ ես ու հայրս ուզում էինք մոտենալ Հայաստանի դեսպանատանը, դեսպանատունը թույլ չէր տալիս, ոստիկանությունը միջնորդեց, որովհետև մեր պահանջը օրինական էր, մենք պետք է ուղերձ, հա, հավաքից ուղերձ ես հանձնում դեսպանատուն, ոստիկանությունը, Ֆրանսիայի ոստիկանությունը միջնորդեց, եւ ես մտեցա հայկական
երկու ոստիկան ինձ ուղեկցում էին։ Եվ բանի Աթաբեկ Խնկոյանի ծորը կարծեմ դեսպանատան աշխատող է, ինչ է անունը չեմ հիշում, հիմա չեմ հիշի, բայց հայտնի մեկն է, շատերն են ճանաչում դրան, Վահագն Աթաբեկյան կարծեմ, եթե չեմ սխալվում։ Նա ուրեմն դուրը ճեղքը դեսպանատան, դրան ճեղքը շատ փոքր բացեց, ասեց, որ դեսպանը այնտեղ չի, բայց ասում եմ ուղերձվեր դեք, եւ խոսում եմ հետա հատուկ ֆրանսերեն, որպեսզի սա հանկարծ բանչանի, գիտես, որ ոստիկանները ֆրանսացի են, ես խոսում եմ ֆրանսերեն իր հետ, որ բոլորը լսեն ինչ եմ ասում եւ այլն։ Ուրեմն դու տես, ես 1.60 1 մետր 60 սանտիմետրի եմ հասակը եւ տես քսել բան չեմ։ Իմ արջև եթե դեսպանատան դուրը բացեր, ոչ մի վնաս չկար։ Սրանք, ուրեմն այդ պահին չեն թույլ տալիս, բայց երբ այս խուժանները, իսկապես խուժաններ են, ու մասին ես ասում եմ մեքենաներով Նիկոլեին գոռում եւ այլն Փարիզի փողոցներով, լսիր, մտնում են դեսպանատուն, դուրը լայն բացվում է իրենց արջև, սրանք մտնում են ինչու, փնտրում են Սերժի լուսանկարը պատերին ու չեն գտնում, մտնում են դեսպանի սենյակ, սա դիվանագետի սենյակ, դու գիտես, մի խոսքով այնպիսի տպավորություն էր, որ ամեն ինչ թելադրվել է Հայաստանից, պայմանավորված է, ամեն ինչ պայմանավորված է, հետո ինչ որ խոսում են տեսախցիկի առաջ, պահանջներ են անում, դնում եւ այլն, մտածում ես ոնց թե հնարավոր չի դեսպանատուն, ես ինքս չեմ կարող մտնել, եթե ժամադրություն չունեմ։ Շատ հետաքրքիր բան ես ասում, փաստորեն այն զուգահեռները, որ մենք Հայաստանի մասին ասում ենք, որ մտան ռադիոտուն, մտան համար, այ հետաքրքիրն է, որ դուք չգիտեք, ես անընդհատ, բայց դրա մասին պատմել եմ, բայց դրսում ինչա կատարվել, դու առաջին անգամ ինձ տեսնում եմ, Արթուր, գիտես քանի անգամ եմ պատմել, երևի լավ չեմ կենտրոնում, որովհետև սրանք շատ տարօրինակ, եւ այդ պահին, երբ այդ պահից փաստորեն դրսում էլա կազմակերպած եղել, ներսում է բացարձակ, եւ այդ ժամանակ, երբ որ դա անում էին, Սերժը դեռ նախագահ էր, ասում եմ, դեռ չէր հայտարարել, որ ինքը սխալ է, Նիկոլը ճիշտ։ Քանի որ այս թեմային եկար, մի դրվակ ավելացնեմ, հա, ԿՊԱ-ական, ուրեմն պրոպագանդիստներից մեկը Արթուր Հովանիսյան, իր կենսագրությունը, որ նայես, շատ հետաքրքիր թռիչներով ինքը հայտնվել է ազգային ժողովում, լրագրող ա եղել միշտ համարյա ամենտեղ, հիմա այդ տղան բառացիորեն գիտեք ինչ է ասում, ասում ա, որ բառացիորեն կարդան, որ Արթուր Հովանիսյանը ազգային ժողովի ճեպազրույցում ասեց, որ փողոցով իշխանության չեն գալիս, դա մեկ դրվակ, ես իրան հավատում եմ, ինքը ճիշտ է ասում, որովհետև Հայաստանում երբեք փողոցով իշխանության չեն եկել, եթե պայմանավորված չի ոչ մի բան, այն իմ նախորդ երկու դեպքը, որ ասեցի, այդ իշխանափոխությունները էլի փողոցով չէ, իհարկե, ոչ էլ ընդդիմներով են գալիս, ճիշտ է, որովհետև 2013 թվին Ռաֆի Հովանիսյանը փայլուն կերպով հաղթեց ընտրությունները, երեկ ես իմ YouTube-ի կանալիքով այդ հին վիդեոներս էի 13 թվականին գտել, Ռաֆին ապրիլի 9-ին հոծ բազմություն էր հավաքել Ազատության հրապարակում, ամբողջ այդ կանգնած ժողովուրդը երթվեց, ուրեմն զուգահեռ երթում էր գնում Բաղրամյան 26-ում, կաթողիկոսը Սերժի հետ էր ընդեղ երթվում, կաթողիկոսը այն ժամանակ ժողովրդի հետ չէր, եկեք այս բանը ֆիքսենք, որ 13 թվին Գարեգին Բ կաթողիկոսը ժողովրդի հետ չէր, ու ինքը Բաղրամյան 26-ում Սերժին էր օրհնում, ոչ թե ժողովրդի ընտրալին, բա շատ ցավով եմ ասում ça, որ ինքը փաստորեն հիմա մի գուցե ամեն մարդ, չգիտեմ, սխալական չկան կամ սխալը ի վերջո ընդունի, բայց հիմա հավատանք, որ իրանք ընդունել են սխալ, չգիտեմ։ Ու Մոդեստ Քոլերովը հարցազրույց էր տվել Սերժի Փեսայի մասին, որ նա 2015 թե 14 թվականներին ասել էր, որ այդպիսի փոխանցում է լինելու իշխանության ու ազգային ժողովա
ձևավորվելու ոչ շատ շատ այնպիսի պատգամավորներով, որոնք շատ խոցելի են, բոլոր պատգամավորները այդ ազգային ժողովի պետք է խոցելի լինեն, որպեսզի ազգային ժողովը ոնց որ փոխված լինի, բայց իրենք հենց այդ նույն Սերժի Փեսան, Սերժը կարողանան կառավարել այդ ազգային ժողովը. Ու այսպիսիները, որ Արթուր Հովանեսյանն իր պեսները ու ընտրվեցին, ուրեմն անցկացվեցին ազգային ժողով, այն ժամանակի միջայլոց շատ հոտվածներ եղան, թե ոնց էին քաստինգ անում այդ պատգամավորներին ավականու համար, քանի որ առաջին ընտրությունները Երևանյան այդ ավականին էր, Երևանի առաջին ընտրությունները ֆսևդո հեղափոխությունից հետո այդ Երևանի քաղաքապետարաններ, որ ընտրվեց փաստորեն սերիալային մի հատ դերասան, սերիալային դերասան, մի ասա, հա, դերասան, դու վիրավորում ես ինձ, դերասան դառնալու համար սովորում են, ինչպես ֆիզիկոս դառնալու համար, այն ով այդ Հայկո կոչվածը ներողություն, բայց դերասան չի։ Բան, ինչ են ասում դրանց, զավեշտ է, էլի զավեշտ, հա, դերասան չի, ինքը ասում է, ես դե ինքը միշտ ներկայանում է դերասան, հա, մյուսը ուրեմն այդ Քոլերովը ասեց, որ ամեն ինչ պայմանավոր է, այսինքն Ռուսաստանը բացում է քարտերը, ինչ ա եղել 18 թվին, այսինքն Ժորժ ջան, ձեր մոտ հեղափոխություն չի եղել, իրանք էլ են այդ Արթուր Հովանեսյանը ասում, որ իշխանության փողոցով չեն գալիս, որովհետև եթե կրկնում եք այս մեր բոլոր արածները, փողոց եք փակում, ծեցվում եք, բռնվում եք, ուշ չունենակ, որ իշխանության եք գալու, դա չի տանում իշխանապողության, ինչը որ ապացուցվեց արդեն բազմաթիվ շարժումներ, բազմաթիվ շարժումներ, բացի այդ ոստիկանության ծեց ու ջարդից գնացին ռեպրեսիաներ այդ օղակ բիզնեսմենների նկատմամբ, ով սատարել էր այդ շարժումը, այստեղ կա GG Taxi Սերվիս, որի ուրեմն համակարգիչները 23 համակարգիչ քրեական այդ ծառայությունը եկել մտել, տարել էին համակարգիչները, այսինքն online taxi service է, իրանք չեն կարող առանց այդ աշխատում, չեն աշխատում, այսինքն դադարեցնում է գործունեությունը, երկրորդը իրանք հիմնավորեցին իբր թե այդ քրեական գործը հարկերից խուսափելու 2023 թվի մայիսից էր, այդ դեպքում հարցածակում, բա մի տարի ինչի չէիք խուզարկում այդ համակարգիչները, ինչի սպասեցիք այդ սրբազան շարժման ու այդ տղայի աջակցության այդ շարժման, երկրորդ այդ խեղճ Իշխան Զաքարյանին, որ այսքան մենք ասում ենք, մեկ, ուրեմն իրեն ներկայացվեց գույքի ծակման այդ քրեական գործ, 750 միլիոն դրամի ապօրինի գույք, իրեն, իր կնոջը, ընտանիքին, որպեսի ուրեմն իբր թե բռնականձվի այդքան գույք, էլի հին քրեական գործ, այնպիսի տպավորություն է, որ իրանք ունեն ուրեմն բազմություն քրեական գործերի, որոնք սառեցված են, իրանք ծիծաղում են, չէ՞, Բագրատ Սրբազանի եպիսկոպոսական աստիճանը սառեցված է, ասում են սառեցված սրբազան, որ ուզում են նեղացնել սրբազան, իրանց բոլոր քրեական գործերը ու դատական համակարգը սառեցված է իրականում, ու իրանք հանում են այդ, երբ որ ըստ պահանջի հանում են, դնում են սեղանին, ես չգիտեմ, օրինակ եթե մի հատ դատարկ շիշ կցողեն, ուրեմն երեք բռնել կալանավորեն երկու ամսով ցուցարարի, դատարկ շիշա կցել, իսկ ազգային ժողովում գեներալ լեյտենանտին ծեծողներին, ոչ Կոնջորանին, ոչ Սարուխանյանին, ուրեմն որ հարվածել է դեմքին, քաշքշել է հետևից շորից, ոչ մի պատասխանատվություն չի նախատեսում, քրեական օրենսգիրքը թույլ է տալի ազգային ժողովում մարդ ծեծել, օրինակ եթե փողոցում մենք մարդ ծեծենք, խուլիգանության համար կբռնեն, չէ՞, այդ մարդու ծեծողին, ազգային ժողովում ինչի չեն բռնում, հետաքրքիր է, քրեական օրենսգիրքը չի աշխատում ազգային ժողովում, պաստորեն, ես քեզ մի փոքրիկ դեպք պատմեմ, սա էլ հետաքրքիր կլինի մեր ընկանդիրներին,
Էստեղ մի քանի տարի առաջ Մակրոնի, չեմ հիշում, առաջին մանդատի ժամանակ թե երկրորդ, մի խոսքով, ուրեմն Մակրոնը ժողովրդի հետ հանդիպման ժամանակ բնականաբար ամեն դեպքում երկրի նախագահ է եւ թիկնապահներ կան, բան այնպես չի, որովհետեւ այդ ժողովրդին ինչ ասես կարող է լինել, մոտեցավ, ձեռնվում էր, որտեղ այստեղ ընդունված է, չեն թաքնվում, ուրեմն սեղմում էր ձեռքը ժողովրդի, իսկ մեկը ձեռքը մեկնեց ու փոխանակ թոթվելու ձեռքը ապտակեց Մակրոնին։ Հա, ես չգիտեմ դուք դա տեսել եք թե չէ։ Տեսել եմ այդ դրվագը, հա։ Ինչ արեցին այդ մարդուն, գիտես, 15 շուտկա, 15 օր, ինչու, որովհետև ուզում եմ ասել, որ քրեական օրենսգիրքը բոլորի համար ամենտեղ նույնն է, եթե Մակրոնը, ասենք, կամ Մակրոնիստները ապտակեն ընդհակառակը, երբ դու պետական պաշտոնյա ես, օրենսդիր մարմին ես, չէ՞, դեպուտատներ օրենք են, չէ՞, այսինքն դու օրենսդիր մարմին լինելու, եթե քո սենյակի մեջ օրենքներ ես խախտում, հնարավոր է շատ ավելի խիստ դատապարտվես, հեղինակություն կորցնես, խայտառակվես, իսկ դա ռեպուտացիա հասկացողություն, հեղինակություն հասկացողություն, ավելի թանկ արժի, քան նույնիսկ մի քանի ամիս ձերբակալվելը, բայց դու տես, որ ճիշտ ես նկատում, այ կարա դատար քշիշ կամ բանի ցելոֆանի, հա, ինչպես են ասում, պլաստիկի շիշ գցել ոստիկանի վրա, դրա համար կարելի է դա ձերբազատվել, ձերբակալվել, իսկ տես բանում ազգային ժողովում կարելի խփելի դեպուտատին, հաշվի չառնելով նրա զինվորական կոչումը, հաշվի չառնելով տարիքը, հետո վերջին հաշվով հաշվի չառնելով, որ ոտքը մարդը չունի, պաստորեն դու խփում ես մեկին, որը ֆիզիկապես հավասար, չէ, ուժեր չունի քեզ հետ, թե տարիքի, թե ֆիզիկապես նույն վիճակի մեջ չի, ոտքի վրա կանգնել դժվար է այդ մարդուն, իհարկե պրոտեզով է, եւ ես ամեն ինչը իմանալով դու դա անում ես եւ չես պատժվում։ Ես ուզում եմ ուղղակի նշել, որ երբ, ասենք, Հայաստանի ծակ արևմտամետները իբրև թե կոչեր են անում, ավելի շատ երևի պետք է նկատի ունենան այն բարքերը, որոնք արևմուտքի մեջ կան, որ քեզ թույլ է տալիս օրենքը, կապչունի դու Մակրոնին խփեցիր, ապտակեցիր, թե Արթուր Ղազարյանին, բոլորը, այսինքն այդ մարդուն չտարան, կորցրեցին բանտերում, հասկանում ես, 15 օր նստեց, դուրս եկավ, ինչպես եթե ինձ ապտակած լիներ, ինչ որ սա ուղղակի որպես, այսպես, համեմունք եմ պատմում։ Այդ նիստերի մասին երկու դրվագ էլ ասենք, Նիկոլի ելույթը փաստորեն, որպես ինքը, դե Նիկոլը, գիտեք, դեղին մամուլի լրագրող է միշտ եղել, ու նա ազգային ժողովում երկու տենց ճչացող տենց հայտարարություններ արել, մեկը Լուկաշենկոյ վերաբերյալ, բառացիորեն ինքը հեսա կարդամ ինչ ասել, նա ասել է, որ նայեք, Լուկաշենկոն գնացել է Շուշի ու ասել է, շնորհավորել է Ալիևին, որ ազատագրական պատերազմը դուք հաղթել եք, Բելարուսը ձեզ շնորհավորում է, ու մենք մասնակցելու ենք այդ գյուղերի, քաղաքների վերականգնմանը։ Բայց վաղուց, չէ՞ կարծես։ Մայիսին։ Մայիսին, մի ամիս առաջ։ 1.5 ամիս անցել է, սա հիմա նորից, նոր 13-ին հունիսի հիշում է, որ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ է Ալեքսանդր Լուկաշենկոն։ Հայաստանի ոչ մի պաշտոնական ներկայացուցիչ Բելարուս չի այցելի ընդհանրապես։ Նիկոլ Փաշինյան։ Բայց գիտես ինչն է ուրախալի, Բելարուսը ոչ մի կախում չունի Հայաստանից, բայց ես ուրախ եմ, որ Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչները կարող են ազատ այցելել Ղրղստան, Ղազախստան, Ուզբեկստան, Թուրքմենիա, Մոսկվա։ Մոսկվա մի քիչ վախենալով են այցելում ես վերջերս, Լուկաշենկոն ասեց, որ վերջի այցը ես եմ կազմակերպել, ոնց որ ինքը գա, թե չէ ինքը երես չուներ Երևան Մոսկվայում, այդ մայիսի 8-ի այցը, շատ կոպիտ պատասխանել է Լուկաշենկոն իրան, այդ բանին։
Ու երկրորդ հայտարարությունը իր հապկին էր վերաբերվում, որ հաջորդ տրամաբանական քայլը Հայաստանի ելեմ ասում լինելու է կազմակերպությունից հապկից դուրս գալը։ Ասում եմ, մենք հետ չեն գնալու էլի հապկ, այսինքն մյուս տրամաբանական քայլը դուրս են գալու։ Լավ, եթե դու դուրս ես գալի հապկից, բայց հապկի փաստաթղթերը ինչ է ստորագրում միջև այսօր։ Մտեք հապկի կայքը նայեք, բոլոր փաստաթղթերը Հայաստանը ստորագրում է։ Հապկը ասվում է նրա համար, որպեսզի միամիտ մարդիկ կարծեն ու շարունակեն համարել, որ Նիկոլ Փաշինյանը արևմտամետ է։ Ես ենթադրում եմ, որ գիտես ինչու նաև, Արթուր, որտե վերջերս ես տեղադրեցի նաև Մարիա Զախարովայի հարց ու պատասխանը լրագրողների հետ, հայ ինչ-որ լրագրող, չգիտեմ, չեմ հիշում անունը, հարցրեց, նախ չներկայացրեցին, դեմքում էլ չեմ ճանաչում, ինչ տպավորություն ունի Մարիա Զախարովան, շատ այսպես ընդհանուր հարց տվեց Հայաստանում կատարվող իրադարձությունների մասին, որին չտեսնված հստակ Զախարովան պատասխանեց, որ Հայաստանը և Ռուսաստանը անկախտելի բարեկամական հարաբերությունների մեջ են, պարզապես ինչ-որ ուժեր, էլի, ինչ-որ դիվային ուժեր, հավանաբար նկատի ուներ արևմուտք, կոլեկտիվ, այսպես հավաքական արևմուտք, Միացյալ Նահանգներ եւ այլն, ուզում են իրարից բաժանել, որտեղ հարցի մեջ կար նաև ինչ կարծիք ունեք Սրբազան Բագրատ Սրբազանի արքեպիսկոպոսի, և Զախարովան այս հարցն էլ այնպես չէր, որ այ դատապարտում եմ ինչ իրավունքով եւ այն, չէ, գիտես, մեծ քույրիկի խոհեմությամբ եւ իմաստնությամբ, որ մի անհանգստացի, այսինքն իմաստը, երբ դու գիտես կոդերը ինչպես են, այսպես էր, որ մի անհանգստացեք, ամեն ինչ տանի հսկողության տակ է, էլի, հիմա ենթադրենք Նիկոլ, ես դրա համար եմ մի քիչ այսպես անհանգիստ, տպավորությունս այն էր, որ լավ, Նիկոլը եթե նույնիսկ չլինի, մի անհանգստացեք, Հայաստանը Ռուսաստանի հետ միշտ տարփող հարաբերությունների մեջ լինելու է, և սա ինձ համար մի քիչ այսպես ահազանգող խնդիր դարձավ։ Այդ հակառուսականության հակաբանը մի դրսևորում եղավ անցյալ շաբաթ, որ Արմեն Գրիգորյանը, Արտակ, այդ մեր անվտանգության քարտուղարը, գնաց մասնակցեց Շվեյցարիայում Ուկրաինայի խաղաղության այդ համաժողովին, նկարվեց Զելենսկու հետ, այդ նկարը շատ լայնորեն Բաղրամյան 26, այդ ՔՊԱ-ական բոլոր լրակատվանները տարածեցին, բայց Արմեն Գրիգորյանը նախ ելույթ չի ունեցել այդ համաժողովին, մեկ, երկրորդը այն եզրակացությունը, որ իրանք ընդունել են այնտեղ խաղաղության մասին, չի ստորագրել։ Այսինքն գնացել այնտեղ, ոչ ելույթ ա ունեցել, ոչ էլ այդ համաձայնագիրն ա ստորագրել, այնտեղ մասնակցել են մոտ 80 երկիր, 7-ը թե 10-ը չեն ստորագրել, Բրազիլիան չի ստորագրել, Սաուդյան Արաբիան չի ստորագրել, Հայաստանը չի ստորագրել, եւս այդ արաբական մի երկու երկիր։ Ուրիշ մի բան էլ հիշենք, Արթուր, ես երբ հաճախ ասում եմ, որ Հայաստանը մի քիչ Բելորուսի փոքրացված, հա, տեսակն է, եթե հիշում ես 2014 թվականին, երբ Ղրիմը նվաճեց Ռուսաստանը եւ մտավ այդ Ուկրաինայի հարավ արևելյան մասն է, հա, Լուգանսկ, Դոնեցկ, որ այդ արևելյան մասն է, հա, արևելյան, Լուկաշենկոն դատապարտեց Ռուսաստանին, ոչ միայն չստորագրեց կամ ստորագրեց, չէ, դուրս եկավ ու դատապարտեց, եւ այդ պատճառով արևմուտքը թեթևացրեց Բելորուսի նկատմամբ, ինչ որ պատժամիջոցներ թեթևը, եւ սա մոտավորապես, այո, 14 թվին էր, մինչեւ 22 թվականը, չէ, մինչեւ 20 թվականը, երբ արդեն նախագահական ընտրություններին սկսեց ձերբակալել, սպանել եւ այլն, այդտեղ նորից արևմուտքը հիշեց, որ ում հետ գործունին հիշեց։ Ուզում եմ ասել, որ եթե նույնիսկ ես ձեր ներկայացուցիչը, թեև դες փաստորեն ոչ մի վավերացում իր ներկայության չի թողել, լուսանկարը ոչինչ չի նշանակում, վերջնաշով կարելի է եւ լուսանկարվել, կարելի է նաեւ մոնտաժ անել, ինչու՞ չէ, այդպես էլ կա, կարող է նաեւ, այսինքն
ոչինչ չի նշանակում լուսանկարվել Զելենսկու հետ, եթե դու ոչ մի փաստաթուղթ չես ստորագրում իր շահ Ուկրաինայի, եթե դու ոչ մի քո երկրին շահեկան այնտեղ բանակցություններ չես վարում եւ այլն։ Բայց նստած են Իրան Զելենսկիներ, Ամերիկայի ներկայացուցիչներ, կարծեմ պետք քարտուղարը ու հետո ինքներ։ Դա էլ ոչինչ չի նշանակում, որովհետեւ գիտես ինչ, Միացյալ Նահանգներն էլ Արևմուտքն էլ մենք նկատել ենք, դրան ասում ենք կեղծավոր քաղաքականություն, բայց դա կեղծավոր քաղաքականություն չի, դա ինֆանտիլ երկրների հետ վարվելու քաղաքականություն է, այսինքն դու ճիշտ է, բան ես, մանկամիտ ես, չես հասկանում քո լավն ու վատը, բայց արի Բալիկ ջան, արի նստիր Զելենսկու կողքը, մի քիչ էս էներգիայից ստացիր, ուցե այսինքն մենք քեզ շոյում ենք, տես, մենք քեզ նստեցնում ենք ինչ-որ մեկի կողքը, որ ուզում եմ ասել, որ դա էլ ոչինչ չի նշանակում, սրանք են արտաքին բաներն են, որ մեր ուշադրությունը շեղում են, իսկ դու ճիշտ ես ասում, եթե չես ստորագրել, դեմ, այսինքն ոչ մի կերպ երկիրը, գիտես Իրան ոչ մեկ Ռուսաստանում չի մեղադրի, ինչ ես գնացել, որովհետև քասի չեմ ստորագրել։ Դա մեկ, երկրորդ ես կասկածներ ունեմ, արդյոք Ռուսաստանն ինքը չի ուղարկում Հայաստան, ինչպես ժամանակին Բելոռուսին էին օգտագործում, գիտես, ոչինչ, որպես ականջ գնա, հետո ականջ գնա այնտեղ, քարտերը խառնիր, խաղը, բանա, խաղի կանոնները փոխիր, ասա որ դու մեղադրում ես Ղրիմը հանձ նվաճելին, ոչինչ, կարևորը դա չի, կարևորն այն է, ականջ, հետո քեզ ներդրումներ կանեն քեզ քո երկրի մեջ, ինչ կա, մենք երկուսով դա կօգտագործենք, կհարստանանք։ Շարժման մասին վերջի բանը, որ իրադարձուն նայել, որ այդ բախումների պահին այդ սրբազանի շարժումը ունի 3 դերակատար, մեկը այդ պատգամավոր Դանիելյանն է, դաշնակցական, ժողովրդական, այնց անկաշխանդ մարդ է, այնց ոչ քաղաքականացված, ինքը այնց պարզ մարդ է, դրա համար ժողովրդը իրան ոնց որ լսում է, իր ելույթները այդ ցույցերի ժամանակ եւ այլ, հավատում են այդ մարդուն, անգամ ԿՊԱ-կաններն են հավատում այդ Դանիելյանին, Գարնիկ Դանիելյանի մասին ելույթները որ լսեք, բոլոր ԿՊԱ-կանները ասում են, մենք չենք կասկածում նրա անկեղծության մեջ, ազնվության մեջ, իր խոսքերին հավատում ենք եւ այլ։ Այն երրորդ մասնակիցը սրբազանի կողքի, ուրեմն այդ Սուրեն Պետրոսյանն էր կորել, ու 1.5 օր ոնց որ լուրեր չկար, թե տղան ուր ա կորել, ինչ ա կորել, ես մի անգամից, երբ որ սրբազան այդ ցույցի ժամանակ ասեց Սուրեն Պետրոսյանին առևանգել են, ես մտածեցի, ես զուգահեռ տարա այդ 18 թվետ Նիկոլի Գողանալուն, երբ որ տարել էին պայմանավորվեն, տարել էին իրանց փաստորեն Իրան Արադ Միրզոյանին, հետո պարզվեց Կարեն Կարապետյանը իրանց ազատմանը մասնակցեց, Իրանք ընդ դաշնակցական ներողություն եւ դաշնակցական հրանտ, հրանտ, ինչ է, դաշնակցության 18 թվին, այո, բյուրոյի քարտուղարը կամ ղեկավարը Մարկարյան, Մարկարյան, նրա հետ, նրա, այո, Նիկոլի հանդիպումը, դա Նիկոլը ինքն է, ինքը իր ասած նա եւ նա չի հերքել։ Վերջը ես մտածեցի տալ են արդեն խոսան, ինչ որ բան պայմանավորվեն, բայց ես տղան 1.5 օր հետո փաստորեն հայտնվում է իր Facebook-ի էջում, գրում է, որ իմ հետ չեն կարա պայմանավորվեն, ինձ sense չեն կարան, բայց ԱԱԾ-ն դիմում, ոստիկանությունն են դիմում, ասում են, ով է այդ տղային առավանգել, սրանք բոլորը հերքում են, որ մենք իրան չենք կանչել, զրույց չենք ունեցել, Սրբազանին են նույն հարցը տալի, ինքն էլ է տենց պատասխանում, որ իրան առևանգել են։ Ով? Բա եթե առևանգել են, դիմեք քրեական գործ բացեք, դա առաջին է։ Երկրորդը, եթե առևանգել են ու իր դեմ կոմպրոմատ ունեն, դա նշանակում է Սուրեն Պետրոսյանը չի կարա շարժումը ղեկավարի, ինքը եթե խոցելի է այդ առումով, շարժման գլխին պետք է անխոցելի մարդիկ լինեն, որ չկարողանան կոմպրոմատ նրա վրա ճարեն։ Ինքը պետք է հայտարարի, եթե ինքը չի բացում խաղակարտերը, ինչ ա եղել իր հետ, թող ուրեմն ինքը հայտարարի, շարժումից հեռանա, որովհետև ինքը հավատ չի ներշն, չի, եթե ինքը բարձրանա հարթակ։ Ես օրինակ
ՏՏ ոլորտի հանդիպման ժամանակ իրան էլ հանդիպեցի, ես իրան այն ժամանակ ոգեշնչող խոսքեր ասեցի այդ հանդիպման ժամանակ, որովհետև նախորդ օր ինքը Պետրոսի հետ էր հանդիպել ՀՄԵԿ-ով։ Ու Պետրոսը չէր թողում ինքը որ խոսար, դե գիտեք այդ Պետրոս Ղազարյանը ոնց է հարցազրույց վարում։ Սուրենին ասեցի նորմալ է, Պետրոսին իմանալով դու էլ ինչքան որ խոսացիր, ասեցիր, ապրես։ Ավելի շատ ես կարողացել ասել, քան հնարավոր էր եթե մեկում։ Հա։ Բայց Սուրենը հիմա եթե տենց դեպք ա եղել, ինքը կամ պիտի բացատրություն տա, ով ա տարել կոնկրետ անուններով, համարներով, մեկին։ Եվ ինչ են ուզել, ինչ են ուզել։ Ովքեր այդ բաց պիտի լինի, ովքեր շարժման մասնակիցները պիտի հասկանան, հավատան այդ շարժման անկեղծությանը ու թափանցիկությանը։ Իսկ թափանցիկության մասին մենք ճիշտ ասած միջև այսօր են չենք կարող իմանալ։ Ես օրինակ գիտես Լիլիթ, գնում եմ այդ ցույցերին, վերջի ցույցը ուրեմն հունիսի 9-ին էր։ Էլի ահագին բազմամարդ ցույցեր, ավելի քիչ էին, քան առաջի ցույցը կամ երկրորդ ցույցը, բայց մեկա շատ-շատ մարդեր եկել ու կոնկրետ մենք գնում ենք, որովհետև իրանք ասում են մենք հայտարարելու ենք օրակարգ։ Այո, հայտարարելու ենք ասելիքներ։ Ես այդ սպասումով անընդհատ գնում եմ այդ ցույցի, հետ եմ գալի, այսինքն օրակարգ չեն ասում իրանք։ Երեք էլ նույն բանը եղավ։ Օրակարգ, մենք ունենք մեր քայլերը, բայց այդպես էլ իրանք չեն բացահայտում դա, պատճառաբանելով, որ դրա դեմը որպես իշխանությունը չսկսի առնել։ Բայց շարժման մասին երևի առանձին խոսանք, այս ժամանակը էսա լրանում է, լրացել է։ Ուրեմն կարող ենք հիմա ընդհատել նոր տեսագրությամբ, հա՞, տեսագրենք մեր երկրորդ հատվածը, որովհետև սա շատ կարևոր խնդիր է։ Ես էլ չեմ լսում հորակ։ Շարժման մասին առանձին խոսանք։ Okay, ուրեմն մինչև առայժմ տեսություն։